jer kone je pičnum, grkum ovaj kim. Džahele ne mi šerđum. Maštac pota, tumanjana katrecink. Žamag jutans kis, u gustu sik saminin. U ksanina stičan čermucun. Ajo, շատ շոգ չի, մենք ցերեկը չենք դուսեկ, չենք զգացե ոչ մի բան, հիմա ես չեմ զգում շոգ։ Այո, հյուրերով ենք զբաղված ծուրեկը։ Այո, ես էր մեր հյուրերը շուտ եկան, այստեղ լավ տեղ էր։ Ես? Չէ, հետևը։ Հետևը կանգառնա, ես էլ լլը։ Չի սկսում, այ հենա դուրս եկավ մեքենա գնամ տեղը կանգառնա։ Բայց այդ պրոյեստ չի։ Maštoc pohota depi Tumanyan, depi opera. Ես ինչ է, իդիլիո, անայդ. Ծանոթ ենք մենք իդիլիոյի հետ. Ներս չենք մտել, բայց նկարել ենք դրսից։ Ինչ է։ Ինտերիերը ինչ ու բաներ են։ Մտնենք, թե նու։ Խառնած, չէ։ Չմտանք։ Գնացինք դալշը։ Շունը դուս եկավ մանգալում։ Ես են մեծահասակ շուրն է, իշմ ես։ Հա, ես ուզում է ասեի, դու ասեցի։ Ստեղը ապրում, հա, աստորում։ Բայց ինչ մեծա, լոնայի կողքից։ Ես էլ, հա, փոխեցին, փոխեցին։ Նիվա է, չէ, հա։ 05 էր ես անգան։ Բախի։ 05-ը իրանք ունի։ Ես ասպասում, հենց մենք շարժվում ենք, ինքն է դա գալիս։ Որոշել ենք, գնանք զբոսնենք, գրախանութ, խաղալիքներ, էլի փոխեցին, հա։ Հայ ժողովուրդը ահա լույսերը վառեցին։ Լավաճ ասեցի, լույսերը եկան, լույսերը եկան, լույսերը տարան։ Ստեղ կարմիր է, ընդեղ են բալկոնում են շունը էլի հաչում է, իշում ես մի հատ մեծ շուն էր ընդեղ։ Չէ։ Ես երևի է սրվա վիճակով ամենահին պուրպուլակն է անայդ քաղաքի, դա ջուր խմեմ, շատ լավ ջուր էր։ Դե կիրա չէ, ինչնել է կանգնում։ Հա, դե այսքան տարի է կենտրոնում ապրում ա, սովորել ա օրենքները։ Խելոքշուն ա, տեսար, տնից դուս եկավ, գնում ա մանգալու։
Ստեղին է սան մի մոմենտ ինչ որ խմբակ էր, չէ՞, գալի անա այդ։ Ես չեմ հիշում, դու ես հիշում, ինչ որ ասում էի, հա։ Ես կարծեմ մտե նկարել եմ։ Չորս ձեռով բացի չեր էին անում, չեմ հիշում։ Երևի տիկնիկներ, բաներ էին սարքում։ Ես ինչ ա դարը, դինար, վեգան, նայի գրածը։ Ես հիշեմ ես տեղը։ Ինչի՞։ Վեգան ծանոթներիս ասեմ, հաղաքին մարդկը։ Ինչ ա գրած, կարմիրով, ֆյուր չէ, հա՞։ Այդ չեմ տենում։ Ֆրիտյուր։ Ինչ անեմ, փոխեմ կամերան։ Ես էլ որ բոլոր ճանապարհները հրոմ են տանում, բայց կեցես ես հրոմը, արդեն է քանի տարի է։ Բայց հայրին չկա գրած, ուր են տանում, վերջի բառը ջնջածը։ Հստատ։ Հա։ Ես ոնց է փողել են ես քանի տարի։ Անբանը։ Հնդեղ էլ չկա։ Ահա։ Ինչ թվա գիտես ինչի։ Հատուկ, հա, հանելու։ Չէ, չէ, այդ հանելու գործընթացն են սկսել երևի։ Ասես ինչ է, ինչ որ քաղաքապետարան այդ ցուցանակները իմի է բերում, որ ինչ որ միատեսակությունը մի։ Եթե հանեին ու մի տար չեն հանելու, կը հանեն։ Այդ ինչ պրոբլեմա։ Այսօր էլ տեսա, որ այդ պարկովկի ոնց է հայերեն։ Կայանատեղերը։ Կայանատեղերը, որ ինքնուրույն անում են, է ինչ որ բաներ են դնում, յաշիկներ, ես իմ ժեշտից ինչ որ բաներ։ Սա հավաքում է քաղաքապետարանը։ Դա էլ ինչ լավ բան է։ Դա իր հետ միասին։ Դա էլ շատ լավ է։ Եթե այդ երևույթը վերանա, ոչինչ գոնե ավելի շանսեր կլինի կանգնելու։ Դե օրինակ ես հիշում եմ, Աբովյանը որոշում ենք Հյուսիսայինի հետ Խաչմերուկին մոտենալուց։ Հա։ Են հյուրանոցը, որ սա ժեշտեր ա դրել։ Իրան, չգիտեմ ինչի, որոշել եմ, որ այդ իրա տարածքն է։ Հա։ Կարող ասենք մի տարվա վճարել, հա, բայց մի տարին երևի ամբողջ քաղաքը ոչ թե մի տեղ, հա, չգիտեմ այդ ոնց է այդ օրենքները։ Ասենք մի հինգ հատ մի տարի ա վճարել, էլի։ Ես ինչ եմ նույնը։ Ինչնու՞ մենք այնքան շոկում ավելի։ Ոչինչ, սա կգանք սեզոնսի մոտ։ Այս փարթի շոկն էր լավ դիմացով։ Շոկը դիմացավ, բայց աշխատողները փոխվեցին։ Մեր Քրիստի դեմեր, չէ, աշխատում էստեղ։ Որ իրար հետ գնացինք Արևմտյան Հայաստան։ Այո։ Մի հատ էլ ջուր խմեմ։ Հագին լավն են ժրերը, ձեր մաշտոց պողոտայում անայց։ Հա։ Այո։ Ես հիշում եմ, որ մեր ջուրը լավ բանից, վերևից էր գալի, լավ ջուր է, գառնի ջուրը, հետո միացրեցին էր Պրասպեկտի կողմը, որ միրոպ է, տատի տունը նկատի ունես։ Չէ, մերոնց տունը։ Հա, ձեկան խանութի մոտ։ Հա։ Հենց միացրեցին էս Պրասպեկտին, վատացավ որակը։
Բա մեր տանը ինչ։ Ընտիր ջուրեր։ Հա, էլի շաքաղաքն է, նորմալ ջուրեր կարնի։ Բայց ձեր տան ջուրը ես հիշում եմ, երբեք ուժեղ նապոր չուներ։ Նենց, միջին նապորով էր։ Հիշում ես սա։ Չէ։ Հա, ես միշտ ուշադրություն եմ դրա վրա դարձրել։ Իսկ դուշը բաբշե թույլ էր։ Է, ձեր չորրորդ հարգից հետո մեր առաջի հարգը չէ իր հավանը։ Է, մեր մոտ կամ կար, կամ չկար ընդհանրապես։ Չէ, հավանը հարս ենք վերել։ Ստեղ ենք ծնվել, անհետ։ Այո, այստեղ ծնվել ենք, աջ կողմը մեծացել եմ ես այստեղ։ Ո՞նց մեծացար, անհետ։ Ստեղ էլ ապարքով։ Հա, Մելանտեն էլ աշատանում կաղաքում։ Հա, աշատանում, այո։ Ես ինչ է, Ավե Մարիա։ Սա Հարսանյանց դրա, հա։ Հա, գրացը մութը։ Այդ առաջ նայել էր, հա, հիմա երևի վարձով են տղել, ինչ։ Մեծ էր ավելի ես Էդ Հարսանյացը։ Են կողմից եկանք, ես կողմ էլ գնանք, Չարենցի տուն թանգարանը, ու հասանք Արամի փողոց։ Ես մայթա աշկիս սեսավուր վրա ասկսել են նորոքել, բավականին վատն էր ես կանեկանք։ Արամին նայենք, տնանք ինչ կա չկա։ Ես էլ Չարենցի թանգարանը, մուտքը։ Թանգարաների գիշերը երբ հա, մեկ գիտես։ Աշնան կողմերն էր։ Հա։ Միտակիրը մինչև երբ է ես սիտին բաց, ինձ պետք է, բայց հիմա չեմ ուզում մտնեմ բոլորովին։ Սիտին ինչ, այլ բաց է։ Հա։ Ինչ։ Ամենադեպս մինչև 11%։ Հա, որ շուտ եմ մտնում, ես մի քիչ այդ ժամանակը խառնում եմ, էլի։ Արին ջիրները։ Հա։ Անդեղի չոր, ոչ ստանդարտ երգի ձեներ է գալի։ Բայց ինչ-որ նույն բանն է անում այդ երգում, հա։ Սել ռեստորանը։ Ահագին մարդ կա։ Ստես միշտ լիքն է լինում, դատարկ ես իրան երբեք չեմ տեսել։ Ես չուր վերևներից է երկում։ Չեմ աշկանում։ Ինձ թումը վերևի հարկերից է ինչում։ Ոչոշ թե մի տեղ կանգնած է անը այդ ես անկյունում։ Են է, շարժվում է, սենց գնում գալիս է։ Բայց ինչ է երկում է չասկանալի չի։ Արագ։
Ես լիքուցան։ Ինչ? Ես լիքուցան։ Չէ, դեռ այս ռեստորանային մասն է, այստեղ սուիթին է մեծամասնությամբ։ Ա, քաղցրերն է, հա՞։ Այո։ Քաղցրերն է, ավելի լիքն են։ Շատ կոլեկտիվ է հետո։ Փոխվել աշխատողները, չէ՞։ Մեզ մենք ու որ ճանաչում ենք, ես վաղուց չեմ տեսել։ Հա, փոխվել են։ Հա, փոխվում են, էլի։ Արդյոք։ Չէ, շնորհակալություն, նայում ենք։ Ուղղակի շատ ծանոթ աշխատողներ կային, չկան հիմա։ Շատ են փոխվել։ Փոխվել են։ Կազմը փոխվել է։ Այդ ֆլեշ մոբեր անում եք էլի, թե՞ չէ։ Չէ, չէ։ Բարձր հասակապչիկը չկա։ Որ ապչիկը։ Բարձր հասակի։ Մենեջեր, պիտակի։ Մեծ ցանցը ասում է։ Ուրիշտեր։ Հա, ձեր մոտ ցանցի մեջ փոխում են, էլի, չէ՞։ Ահա, նկատել ենք։ Այլ ընտան գնաց Երևան Պանդու քիչնոս։ Սկզբից լավ աշուն էր։ Հետո Պանդու գնաց։ Ինչ որ տենց իմաստը չեմ հասկանում, բայց երևի մի բան կա, որ տենց ունեմ։ Շուշ լավ գույնավոր են լույսերը։ Հետագիր է, ստեղ շոու կար, հիշում ես։ Հիշում եմ։ Գնասնիկա։ Դա տասի կողմերն է լինում։ Հա, տասի կողմերն է։ Բայց մտը տասին տաս պակաս ու հետո։ Դենց էլ ոչ գլոր ժամի։ Ստեղ էլ բաղ-բաղակ կերա։ Այստեղ միշտ երաժշտություն է։ Հիվանդած է։ Մհմ։ Հետո ինձ վարակեցիր։ Ես մեծերի լողանալու ժամն է։ Չէ, նա այնտեղ։ Ման են գալի մեծերով մեծեր։ Չէ, նա երբեք չի գալ։ Նստարանները բոլորը զբաղված են, երաժշտությունը։ Իջնենք Բյուզանդ փողոց։ Ո՞ր ես գնում։ Բյուզանդ իջնենք։ Ինչու՞։ Եկեք մաշտոց։ Ո՞մ ավելի լավ չի։ Արամի։ Այո։ Գնանք ենք կողմ։ Մի րոպե, սարողին ճիշտ եմ Բյուզանդի ու գամ։ Ես դեպի մանկական թունելները։ Ես դեպի Մաշտոց։ Ու գնանք Արամի։ Եպի ես էլ գերեցիկ բուլբուլակը, մի հատ ջուր խմեմ։ Նույն որակի ջուր է, էլ որակից չեմ ասի։ Լավ ջուր է, բայց այդքան սառը չէր։ Նենց Thank you.
Ու դուրս եկանք Արամի փողոց։ Ես բոլուարը լավ է ստացվել, էլի չէ։ Հա, ես միշտ ասել եմ, հավանում եմ։ Շենքերը չեն ճնշում, չեն նկատվում, էլի։ Լայն է, էլի։ Ի տարբերություն հյուսիսայինից։ Գնանք մի քիչ ռեստորաններ նայենք։ Ենակ նույնն է փոխվել է։ Ռատինա։ Աջան։ Գրածա Ռատինա։ Անցանուտ անվանումա։ Ինչ անուն ուներ էս ռեստորանը։ Սպասի, այստեղ կամերան փոխեմ արդեն։ Այս անհայտը նկարած Ռատինան, որը պարզվեց էսթետիկ կենտրոնն է։ Ես էլ, այստեղ կանգնեցինք, անունը չի երևում, դրագն, չէ, դրագն է ես։ Դրագն է ընդեղ։ Հա, չէ, դարգետ, ես դարգետ ագրես։ Դարգետ է դարգետ, ես ամեն անգամ է։ Հա, ճիշտ է, չգիրեք։ Տարի վրա սխալվում է։ Ստեղ է լայն չուրուրիշ բան, ես մասում։ Հելատես նու մեծ չէս։ Ոնց որ ծախելու տեղը, հա, որտեղ ռեյլանա նկարը։ Level, level։ Բայ։ Հա, ոքան հենա գրացան էլ։ Այս անկյունը ուրեմն ծախելու տեղը տղեկ հավաքվեն։ Այստեղ գարդեն է ռեստորանը։ Սա գարդեն չէր կոչվում, չէ, ինչ որ ուրիշ անուն էր։ Այս մեկը դրագն էր։ Հա, չմտածեցի։ Մարդկանց ես ապրող, մարդկանց ուջակը պատկերացնում ես։ Ե՞ առազնապես աղմուկ չկա, բայց։ Չէ, դե ոնոն թե պետ կա, մարդկանց ուսավ ծույն ուջակը պատկան։ Ես էդ գարդեն նա պաստորըն։ Այստեղ ինչ նա գարդեն։ Այս լավ լիքը այդ գարդենը, չէ, դե դուրս է էլի, ներսը։ Ես ինչ է, սաղ ճանապարհը սենց կտրտած խողովակներ են, սեղ ինչ էր, որ անարիտ հիշում ես։ Չէ, չէ, այսքան ինչ են կտրել։ Սեմենտաց, այսինքն դրուբան, սեմենտաց էր էլի։ Ես աստեղ բան չեմ հիշում։ Ասում եմ, դժվար լույսեր, չէ լիներ, հետ շատ մոտիկ են իրեն։ Հա, լույսերը շատ մոտիկ է։ Հետո կողորակն էլ շատ բարակ է։ Այլ մետ ընդեղ նայեմ, հասցե գրած այս, որտեղ սա Արամի փողոցն է, բայց ես մի րոպե անցնեմ։ Չէ, ստեղ ուրիշ բան է գրած, ինձ թվաց հասցեմ պետք է գրած լինի 45-ից 85 տիպ, հա, այս տանը ապրել է կոմպոզիտոր Արամ Սաթունցի։ Իսկ տակը ինչ է գրած Սարյան, այ չեմ հասկանում։ Ինչն ասած։ Չէ, ասե ոչ մի տեղ չկար գրած։ Այս ցածր մասը, հա, ստեղ ապրել Սաթունցը, անադեպս այդեղ էր գրած։ Ահա, այստեղ երևի ռեստորանները ավարտվում են արդեն։ Diamond Hotel Երևան,
Ես հույս ունեի բանկի մոտ հասցե գրած կլինի, չկա։ Ես դալական ռեստորանն եմ տիվը պեստը։ Ես որ կլասա գրած։ Հա, հա, ճիշտ է, այն արդեն։ Ահա, դեր եղել ենք ներսը։ Հիշեցի։ Այս է հիմա Արամի փողոցը, չէ՞։ Բոլորս դից գիտենք, ուղղակի ցուցանակ չհանդիպեցինք։ Բայց մի անգամ այն վերև են։ Ձոնոն ոնց էր ասում, Վերիվար։ Այդ Վերիվարի վրա Սարյան փողոց չհասած։ Մենք կանգնեցինք, հետո ինձ ստուգանք եկավ։ Գրած էր Սարյան Դեմերչյան փողոցների խաչմերուկ։ Հասա քարտեզներում Սարյանն է գրած։ Հա, բայց Դեմերչյան այն ագենտվայի շենքում էլ գրած։ Ճիշտ է, այնտեղ էլ կար գրած։ Հին մի հատ ցուցանակ էր։ Ես էլ մյուս սեզոնսը։ Սա մի վաղ տանունը 4 սեզոնս էր, հետո փոխեցին սեզոնս, բայց ստեղ 4 հատ բան նկարած է։ Ծառ։ Ահա։ Անայտը նստելու տեղ գտավ։ Ո՞նց է գազը, կաղանդույն է դուտան։ Նստեցիր։ Վերս է նստեմ։ Նստեք, նստեք, ստեղ կնստեմ։ Security news. Դեպի Մաշտոց։ Մենք էլ շարժվենք դեպի Սվիտ լենդի մեջտեղն էլ ա 4 հատ ծառ նկարած։ Այս սիզոնսն էլ մի վաղ 4 սիզոնս էր կոչվում, ինչու՞ ես։ Հա, հիշում եմ։ Դուրս եկանք Բյուզանդ։ Դենց էլ մի հատ ցուցանակ չհանդիպեցինք։ Հələ մի հատ Դեմերչյան գրածը նայենք դարից։ Էլի կա թե չէ։ Ես գնամ Սիցի, դուն գնա նայ, լավ։ Լավ։ Դու գնա հարմ, ասեմ պարզի։ Բայց բանկը, որ հարցնում ենք, որտեղ է օրինակ Արարատ բանկը, ասում են Բյուզանդի վրայի մասնաճյուղը։ Հա։ Չեն ասում։ Ու հետո քիչնե Սիցի։ Հա, քիչնեմ։ Ես ուրարդ ունամ մեծ ամբողջ կաղաքով Մաշտոց բողոտա, ես կողմը Բյուզանդը, իսկ ստեղ այս ենց ծուցանակ, Կարեն Դեմերչյան փողոց։ Մի հատ բանիմաց մարդ անցավ, ասես չէ, սա Բյուզանդ փողոցն է, իսկ
Դեմիրճանի անվան այգին է։ Այս ինչ այգի է։ Պարզ գրածա փողոց։ Մինչև ես պարզվում էի, Անայտը առևտուրը ավարտեց, դեղ նստած սպասումը գնացինք։ Ես էլ մենք Անայիտը առևտուր արած։ Այո։ Ապրես Անայիտ։ Գնացինք Արամի հիմա էլ։ Դե դու ես տղային լսի, ես գնամ բերեմ։ Գլխացավ ես կբերեմ։ Մեկ գնամ բերեմ։ Անձեն, անձեն։ Գնամի չացնեմ մեկենան։ Հետաքրքիր է, որ այստեղը, այս բուլվարը էլի, մինչև հիմա շատերը ասում են Մալիբու, այստեղ մեծ, ես իմ սրճարանը, հետո ռեստորան բան, Մալիբու էր կոչվում, Սովետից հետո։ Այդ խանութները լուսավորել են, փողոցը լուսավորը։ Որդեղ չէ մութը։ Այս է խանութների լուսավորությունն է։ Ես էլ Հրոմի լուսավորությունը,
Dhe imsh e ku hatë bërë, në qajnë bërë. Pushkin e jetan kjoën. Kara e në stune. Alik Gjan, Sirge Gjan, vohë qëjnë. Palon si këtë këtë. Lidit, vohë qëjnë. Հապարակից հրաժեշտ ենք, շատրվանները երկում են, համնակ ստեսցում ձեզ, միշտ առողջ, միշտ ուրախ, աշխատենք լինեք, այո։ Ծանր աշխատանք հատ է թեթև։ Նայց ինչ հանգամանքներում։ Առողջություն բոլորին։ Այո։ Եվ խաղաղություն։ Բն Ալբան ջան։ Ու վերջ։